Ara ոնց կարա մոր քուրս տենց խաղերի մեջ մտնի արա։ Ոնց կարա տենց մարդկանց վրա դուրս գարա։ Ara մոր քուրես արա։ Օրորին նկատում եմ, որ մենք ավելի ենք հեռանում իրարից։ Կարելի ասել, համարյա օտարացել ենք, էլի։ Իտես վատը որն է, որ հիմա ես ամեն ինչ գիտեմ։ Ինչ գիտես։ Ամեն ինչ։ Ներելու համար պիտի մեծը հոգի լինես։ Ու ես ուզում եմ, որ ամեն ինչ առաջվա պես լինի։ Կրկնում եմ, ոչ մի բան առաջվանը չի կարա։ Ախպերս ինձ մոտակայ հանումիս հասցրա։